Այսօր մենք հավաքվել ենք մեկ անգամ եւս, ավելի ճիշտ 98-րդ անգամ հիշատակելու, նշելու հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխության տարելիցը։ Հոկտեմբերյան մեծ հեղափոխությունը դա 23-րդ տարի ամենամեծ իրադարձությունն է։ Երբ հոկտեմբերյան մեծ հեղափոխության հողմերը հասան Հայաստան, Հայաստանը խարխապում էր անգրագիտության այս սովի ճիրաններում։ Խորհրդային Հայաստանը հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունից հետո դարձավ մեր միության առավել ևս երկրի առաջնակարգ հանրապետություններից մեկը։